Շնորհակալություն, ազգային նախագահ, ճիշտ եմ, որ այն վերաբերմիրայս դեպքում սահմանադրական փոփոխությունների։ Հարգելի գործընկերներ, քննարկվող 2016 թվականի բյուջեի նախագիծը ըստ էության իսկապես արտացոլում է վարվող սոցիալ-տնտեսական քաղաքականությունը եւ հետեւանք է այդ քաղաքականության։ Հետեւաբար այս առումով դրական գնահատելը ոչ միայն չափազանց բարդ է, այլ իրականությունից զգալի շեղում կլինի։ Հետևաբար այդ տեսակետից վարվող սոցիալ-տնտեսական քաղաքականությունն է, որ պետք է անդրադարձ կատարվի մեր կողմից։ Նախասեմ, որ տնտեսագիտական աքսիոմա է, որ երկրի տնտեսական զարգացման երկարաժամկետ հեռանկարում հիմքը երեք հիմնական գործոններն են. Աշխատանք, կապիտալ և տեխնոլոգիաներ։ Որքանով արդյունավետ կլինի կազմակերպումը այս երեք գործունների, դրան համապատասխանել կարող ենք խոսել տնտեսական արդյունավետ քաղաքականության մասին։ Ցավոք, դրական բան այս առումով ասել չենք կարող, որովհետև թե աշխատանքի, թե կապիտալի և թե տեխնոլոգիաների առումով մեզ դեռ չի հաջողվել, Հայաստանի իշխանություններին դեռ չի հաջողվել ստեղծել այնպիսի պայմաններ, իրականացնել այնպիսի քաղաքականություն, որ մի կողմից աշխատանքը, որ բնութագրվում է աշխատուժի մասնագիտացմամբ, առողջ աշխատուժի առկայությամբ, աշխատանքի պայմանների բարելավմամբ և աշխատողի իրավունքների պաշտպանությամբ, միանալով կապիտալի այն ֆինանսական այնպիսի հոսքերի և դրանք սարքավորումների ու տնտեսական ներուժի վերածող գործոնների հետ, ներմուծելով տեխնոլոգիաներ, հնարավոր կլներ կազմակերպել իսկապես արտադրություն և երկիրը տանել դեպի զարգացման կայուն ընթացք։ Ավելին, կարճաժամկետ հատվածում ձեռնարկվող մի շարք գործողությունները վնասում են երկրի երկարաժամկետ զարգացման իրական հնարավորություններին։ Կարճաժամկետ այնպիսի գործողություններ, որոնց առանձին դեպքերում նույնիսկ արկածախնդրային դրսևորումներ են հատուկ, մենք քիչ օրինակներ չունենք, հակառակը այդ օրինակները ցավոք շատ են և կարճաժամկետ իրավիճակային լուծումներ փնտրելու տեսակետից այդ գործողությունները հանգեցրել են երկրի տնտեսական ներուժի անկմանը, համախառն ներքին արդյունքի իրական և պոտենցիալի միջև էական շեղումներին։ Կարող եմ մի քանի օրինակներ բերել, որ նախընթաց տարիներին արկածախնդրություն լինելով անդերձ երկիրը կանգնեցրել են այս վիճակին։ Շատ հեռու չեմ գնա, բայց ասեմ, որ դրա ամենավառ դրսևորումը հողերի մասայական այն սեփական աշնորհումն էր, որի արդյունքում ըստ էության փոշիացվեց զարգացած արդյունաբերական գյուղատնտեսությունը և արդեն երկու տասնամյակից ավելի է Հայաստանի գյուղատնտեսության զարգացումը հնարավոր չի լինում կազմակերպել նորմալ ժամանակակից արդյունաբերական գյուղատնտեսության զարգացման մակարդակին հասնելու առումով, այլ տարապում ու խարխապում ենք սոցիալական գյուղատնտեսության ֆոնի վրա։ Մեկ այլ օրինակ է, երբ շատ ժամանակ չի անցել, երբ գործազրկության նպաստները և այլ սոցիալական ծրագրերն էին կրճատվում և հայտարարում էր, որ այդ ծրագրերի կրճատումը բերելու է ակտիվ զբաղվածության ավելացմանը, աշխատուժի էլ ավելի մասնագիտացման որակական բարձրացմանը, բայց մենք տեսանք, որ ինչպես որ պնդում էինք, ցավոք այդ գումարները ոչ միայն չնպաստեցին զբաղվածության ծառայությունների գործնական արդյունավետության բարձրացման և զբաղվածության հատվածի ավելացմանը, այլ նաև էականորեն նպաստեցին, որպեսզի աղքատությունը էլ ավելի խորանա։ Այլ օրինակ է տեսչական բարեփոխումները։ Թվում է, թե լավ գաղապար է իրացվում, սակայն սրա առնվազն մի դրվակ, երբ աշխատանքի տեսչությունը լուծարվեց, արդյունքում մենք այսօր ունեցանք մի վիճակ, երբ աշխատողների տարերական իրավունքները ոտնահարում են և չկա պետականային մարմինը, որը պետք է իրականացնի պատշաճ հսկողություն։ Ավելին, Հայաստանը միացել է աշխատանքի միջազգային կազմակերպության կոնվենցիային տեսչական մարմինների ստեղծման մասին։ Եվ ըստ էության մենք թույլ ենք տվել կոպտագույն խախտում նաև այդ մասով։ Կամ մեկ այլ օրինակ վերեմ կարճաժամկետ արկածախնդրային քաղաքականության։ Պարտադիր աուդիտի պահանջի հանումը առանց փոխարինելու այն
նորմալ մի գործընթացով։ Արդյունքում երկիրը էլ ավելի ստվերային տնտեսության խրախուսման քաղաքականության մեջ ընկավ։ Հետևաբար այս ամենը խոսում է այն մասին, որ մենք ձեր հետ միասին պետք է կարողանանք արձանագրել, իսկ ինչ է պետք անել, ստեղծված վիճակից ելքը որն է։ Առաջին հերթին, ինչպես երեք արձանագրեցինք, անկեղծությունը, ազնվությունը խոստովանելու ստեղծված ծանր վիճակը, երկրորդը կազմակերպվածությունը, ոչինչ այսօր մեզ այդքան անհրաժեշտ չէ, որքան կազմակերպվածությունը և հետևողականությունը այն գաղապարների ծրագրերի, որ յուրաքանչյուր քաղաքական ուժ հասարակության մեջ ակտիվ ներգրավված անձ կարող է բարձրաձայնել, սակայն այդ բարձրաձայնումը ոչինչ չի տա, եթե մենք չցուցաբերենք այդ անհրաժեշտ ցանկությունը, վճռականությունն ու կամքը, որպեսզի նստենք սեղանի շուրջ և համատեղ քննարկումներ իրականացնենք։ Տնտեսական քաղաքականության առաջին հիմնական գործիքը պետք է լինի ռեսուրսների արդյունավետ օգտագործումը։ Այս տեսակետից ցավոք չենք կարող գնահատել, որ մեր մոտ առկա անգամ ռեսուրսները արդյունավետ են օգտագործում։ Ավելին, այդ ռեսուրսների օգտագործումը հեռացել է էականորեն նաև գիտական հենքից։ Հաճախ ծրագրեր են այստեղ քննարկում, որոնք կարծեք թե որևէ առնչություն չունեն գիտական հիմնավորվածության հետ։ Միջդեռ հիմնական խնդիրներից մեկը պետք է լինի այն կարևոր ռեսուրսը համարվող և մարդկության սկիզբը նախանշող հողի, ջրի, էներգիայի համատեղ օգտագործման ծրագրերի մշակում։ Իդեպ ասեմ, որ այս առումով Երևանի պետական համալսարանում տնտեսագիտության դոկտոր պրոֆեսոր Հայկ Լևոն Սարգսյանի ղեկավարությամբ իրականացվում է հողօգտագործման և ջրօգտագործման ազգային ծրագրի մշակման աշխատանքներ, որը էականորեն և հիմնարար ձևով կփոխի մեր երկրի տնտեսական քաղաքականությունը, եթե կառավարությունը համակ ու պատշաճ ուշադրության առարկա դարձնի այս ծրագրին։ Ընդ որում ասեմ, որ այս ծրագրի հիմնական թիրախները նրանք են, որոնք այսօր որպես մեր երկրի առջև ծառացած մարտահրավերներն են։ Դրանցից առաջինը ժողովրդագրական խնդիրներն են, աղքատությունն է, տարաբնակեցման կանոնակարգումն է և, որ ամենակարևորը, արտահանման աջակցությունը։ Այս տեսակետից սկզբունքային նշանակություն է դառնում նաև երկրում հարկային քաղաքականության իրականացումը։ Հավատացեք, ոչինչ այդքան վնաս չի տալիս երկրի սոցիալ-տնտեսական զարգացմանը, որքան կարճաժամկետ և իրավիճակային հարկային քաղաքականությունը։ Սա անշուշտ գալիս այն մոտեցումից, որ բյուջեն դիտարկում է որպես նպատակ։ Միջդեռ բյուջեն ընդամենը միջոց է, հետևանք վարվող սոցիալ-տնտեսական քաղաքականության, իսկ սրա կենտրոնում հարկային քաղաքականությունը։ Եթե մենք պետք է պահպանողական մոտեցում ցուցաբերենք ընթացիկ բյուջեի կարճաժամկետ եկամուտները պահելու տեսակետից, չիրականացնենք հիմնարար, ըստ էության հեղափոխական հարկային քաղաքականության վերանայում, մենք դատապարտված ենք անընդհատ ապրելու պարտքի բեռով։ Իսկ պարտքը այդքան էլ լավ բան չէ։ Բոլոր նրանք, ովքեր իմ գործընկերներին եմ նաև դիմում, ովքեր որ այսօր կառավարությանն են դիմում ասելով, որ վերցրեք շատ պարտ, ինչ կան հնարավոր է շատ վերցրեք, դա նույնպես արկածախնդրություն է, ավանտյուրա, որը չի կարելի ընդունել և առաջ մղել, չի կարելի անվերջ պարտ կուտակել, հարկավոր է և էականը, որպեսզի այդ պարտքի բեռը համաչափ բաշկված լինի, այդ պարտքը կարողանաս նաև հետ վերադարձնել։ Մենք այսօր ըստ էության պարտքի հսկայական այս բեռը կուտակելով մեր տնտեսության վրա ոչ ավել, ոչ պակաս նոր հարկային բեռ ենք ավելացրել։ 7.2% պետական բյուջեից վարկերի սպասարկման համար կատարվող վճարումը սա ոչ այլ ինչ է, քան նույնպես հարկային բեռ, ուղղակի հակադարձ համեմատականով։ Սա չի կարող տնտեսագիտության մեջ լինել հիմնավորված։ Այդ տեսակետից սկզբունքային նշանակություն է ստանում նաև ծախսային քաղաքականության մեջ օպտիմալացնել ծախսումները և իրականացնել այնպիսի գործողություններ, որոնք մեկ միավոր ծախսի դեպքում կբերեն առավելագույն օգուտ։ Ընդ որում չպետք է առաջնորդվել ծախսերի այնպիսի կրճատման քաղաքականությամբ, որոնք որ օգտակար են նույնիսկ պետական կամ կառավարչական մարմինների առումով, այսօր օգտակար գործ են կատարում, բայց քանի որ դոնորական ֆինանսավորում օրինակ չկա, փորձ արվում դրանք կրճատել հանել։ Սա նույնպես ընդունելի մոտեցում չէ։ Սիրելի գործընկերներ, Հայաստանի տնտեսական քաղաքականության մեկ այլ կարևոր խնդիր իսկապես վերաբերում է ինստիտուցիոնալ համակարգի բարելավմանը։ Եվ փոխարենը
մեր թե կառավարության ներկայացուցիչները, թե ազգային ժողովի առանձին պատգամավորները փորձել իրար մեջ թշնամի գտնել, անհրաժեշտ է, որպեսզի մենք կարողանանք համատեղ սեղանի շուրջ նստել, քննարկել եւ երկերը գտնել։ Մեր հիմնական առավելությունը, որ համահայկական սպյուրքը պետք է լինի, մենք այսօր մի կողմ ենք թողել, ավելին, այս սպյուրքին փոխանցում ենք ազդակներ, որ Հայաստանում չկա միասնական մոտեցում, չկա միասնական պատկերացում, որ ամեն ինչ այնքան վատ է, որ ավելի լավ է դուք չգաք Հայաստան։ Ուղիղ հակառակը պետք է լինի։ Մենք պետք է կարողանանք այստեղ մեր միասնությամբ, մեր կազմակերպվածությամբ օրինակ ծառայենք սպյուրքի ներգրավման այս գործընթացներին, օրինակ ծառայենք, որպեսզի սպյուրքը նաև զարգացած, հաջողություն ունեցող տնտեսություններում իրենց տեխնոլոգիաները բերեն հայրենիք, Հայաստան, ի վերջո Հայաստանի և Լեռնային Ղարաբաղի Հանրապետության տնտեսության զարգացման բալանին այստեղ է։ Մենք իրավունք չունենք անտեսենք այս ամենը։ Նեղ անձնական խմբային շահերը մի կողմ պետք է դրվեն։ Հարկավոր է երկրի զարգացման, մարդունակության բարձրացման ուղղությամբ իրականացնել հիմնարար սոցիալ-տնտեսական վերանայումներ, ոչ թե կարճաժամկետ, հաճախ նորից չկրկնվեն, բայց ասեմ, ավանտյուրիստական ծրագրեր առաջ մղելով, կամ փորձել մեկը մյուսի մեջ ինչ-որ թշնամիներ գտնելով։ Ինստիտուցիոնալ բարեփոխումների կենտրոնական հարցերից մեկն էլ հենց ներդրումների պաշտպանության միասնական և ամբողջական համակարգի ձևավորումն է։ Ժամանակն ավարտվում է, քանի որ Ժան-Ժակ Ռուսոն ժամանակին արտահայտել է կարևոր մի խոսք կապված կառավարության լավ և վատ լինելու մասին, ուզում եմ վերհիշեցնեմ այդ խոսքերը։ Ասում է, այն կառավարությունն է լավը, որի օրոք ծաղկում է երկիրը, պետությունը, ժողովուրդը ապրում է, զարգանում է, բարգավաճում է, և որ այդ ժողովրդի դրսի ներկայացուցիչները վերադառնում են հայրենիք, վատը դրա հակառակն է։ Եզրահանգումները թողնում ենք ձեզ, հարգելի գործընկերներ, իսկ այս բյուջեին բնականաբար մենք չենք կարող կողմ լինել։